այստեղ այն է, որ այս կենտրոնները, smart կենտրոնները գտնվում են մարզերում, որը նշանակում է, որ մեր երեխաները, փառահեղ երեխաներ ունենք մենք մարզերում, կարողանում են իրենց բնակավայրերում խորամուխ լինել նորարարական ստեղծագործությունների, նորարարական այսպես լուծումների եւ իրենց տաղանդը այստեղ ներդնել եւ հասկանալ, որ աշխարհը իսկապես չի ավարտում փոքրիկ իրենց գյուղում, այլ նա մեծ է, լայն է եւ իրենք պահանջարկված են ամբողջ աշխարհում եւ իրենց երկրում։ Ես անչափ ուրախ եմ ու հիացած, որ այսպիսի կենտրոններ կան Հայաստանում եւ շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր նախաձեռնել եւ իրականություն են դարձրել այս կենտրոնները։ Դիմիթադրյան, ձեր նախարարությունը ինչպես է փորձելու աջակցել նմանատիպ կենտրոններին, նմանատիպ նախաձեռնություններին։ Գիտեք, որ սա ուղղակի առնչություն ունի երեխաների հետ եւ սոցիալական պաշտպանության ոլորտը հենց ներառում է նաեւ երեխաների իրավունքների պաշտպանություն, ընտանիքների ամրացում եւ այս առումով իսկապես խոսք չկա իհարկե, որ մեր նախարարությունը ամեն բան անելու է, ինչ իր հնարավորության սահմաններում է, աջակցելու կենտրոնին եւ նաեւ ստանալու կենտրոնից աջակցություն առայն, որ կենտրոնները իրականում պաշտպանում են մեր երեխաներին եւ իրենց գիտելիքով տված հմտություններով մեր երեխաները կարողանում են հետագայում ավելի կայացած, ուժեղ, ինքնահաստատված մարդիկ դառնան եւ դրանից առավել երևի թե դա է խնդիրը, որ լուծում է smart-ը, դրանից ավելին ակնկալում չի։ Անչափ շնորհակալ եմ։